Հայաստանի Պրեմիեր լիգայում ավարտվեց երրորդ շրջանը։ Կայացան բազմաթիվ հանդիպումներ, որոնցից շատերում հերթական անգամ արձանագրվեցին վիճահարույց դրվագներ։ Այժմ հյուրիս Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի մրցավարական բաժնի պետ Արման Ալաբերքյանի հետ կքննարկեն վերոնշյալ վիճահարույց դրվագները։ Ողջույն, պարոն Ալաբերքյան, շնորհակալ հրավերություններով։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Արդեն մի շարք հանդիպումներ են տեղի ունեցել, բնականաբար այս վիճառույթ դրվագները չեն կարող անմասն մնալ։ Մեր ֆուտբոլիստ, ինչ կասեք, շատ էին այս անգամ գառնային հատվածում նմանատիպ։ Բավականին շատ վիճառույթ դրվագներ են եղել եւ որոշ դեպքերում իհարկե եղել են նաեւ սխալներ։ Ունենք հիմա վար համակարգը, որը մեզ շատ օգուտ է տալիս եւ որի օգնությամբ զերծենք մնացել կոպիտ սխալներից, վերջնական արդյունքում հիմնականում կայացվել են ճիշտ որոշումներ կարևոր դրվագներում։ Ու իմ կարծիքով աշխատանքները նորմալ են ընթանում։ Հիմա դրվագները արդեն կնայենք ավելի հետաքրքիր ու հասկանալի դինամիկ։ Այո, մի շարք հետաքրքիր դրվագներ ենք առանձնացրել ու առաջինը Ուրարտու Վան խաղում տեղի ունեցավ, որտեղ 11 մետրանոցի հետ կապված դրվագ ունեցանք, այստեղ Վանի հարձակվողը դուրս է գալիս մենակ, հետագայում այս դրվագում նշանակում է 11 մետրանոց, խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Ուրեմն, այստեղ շատ կարևոր ֆակտորը այն է, որ խաղացողը, հարձակվողը խաղում է գնդակ, գնդակը դեռ խաղադաշտում է, որից հետո լինում է դարպասապայի դուրս գալու պահին նա բախվում է հարձակվողի հետ։ Մենք անցած հաղորդման ժամանակ նույնպես քննարկեցինք նմանատիպ դրվագ, երբ որ գնդակը դեռ խաղի մեջ է եւ կատարվում է խախտում, անկախ նրանից գնդակի տիրապետություն հետագա կլինի թե ոչ, մրցավարը պետք է նշանակի 11 մետրանոց։ Տվյալ իրավիճակում մրցավարը ճիշտ չի կողմնորոշվում, նրան թվում է, թե դարպասապահ դիպչում է գնդակին, սակայն տեսագրությունը մենք հստակ կարող ենք տեսնել, որ դարպասապահը ընդհանրապես գնդակ չի խաղում։ Ու հետեւաբար պարզ է դառնում, որ կա խախտում դարպասապահի կողմից։ Կայացրած որոշումը այստեղ ճիշտ տվյալ իրավիճակում մրցավարը նախ չի նշանակում 11 մետրանոց, բայց վար մրցավարը նրան հրավիրում է խաղադաշտի տեսադիտման, տեսադիտումը կատարելուց հետո նա համոզվում է, որ դարպասապահն է կատարել խախտումը եւ ճիշտ նշանակում է 11 մետրանոց հարվածը։ Շատ լավ, եւս մեկ դրվագ ու կրկին 11 մետրանոցի հետ կապված ԲԿՄ Վեստ Արմենիա խաղում, բայց ի տարբերություն նախորդ դրվագի այստեղ 11 մետրանոց չի նշանակվում, շատ խառը իրավիճակ էր։ Այստեղ պաշտպանը թիկունքից է աշխատում ու կարծես գնդակին հպումը այս մի քիչ հետո կտեսնենք, գնդակին հպումը երևում է պաշտպանի կողմից։ Եթե տեսնում ենք, Վեստ Արմենիայի խաղացողը գնդակ չի խաղում տվյալ իրավիճակում, հակառակ պաշտպանը ինքը, ԲԿՄ-ի պաշտպանը ոտքով խաղում է գնդակ, հետևաբար այս դրվագում կանոնների խախտում չի կատարվում, որտեղ խաղացողը խաղացել է գնդակ։ Շատ կարևոր է, թե ով է խաղում գնդակը, դա ամենակարևոր ֆակտորն է, որպեսզի որոշենք խախտում կատարվել է թե ոչ։ Կրկին, այս դրվագում մրցավարը չի նշանակում 11 մետրանոց, վար մրցավարը նրան հրավիրում է տեսադիտման, բայց նայելով դրվագի տեսագրությունը, մրցավարը մնում է իր կարծիքին, որ տվյալ իրավիճակում իրականում խախտում չի կատարվել եւ կրկին 11 մետրանոց չի նշանակվում։ Մինչև մյուս դրվագներին կանդրադառնանք, ընդհանրապես կառնային հատվածում այս վիճառույթ դրվագների հետ կապված շատ են ակումների կողմից պաշտոնական բողոքարկումները։ Շատ չեն, բողոքարկումներ եղել են, բայց 1-2 եթե չեմ սխալվում։ Ամեն դեպքում խոսակցությունները շատ են լինում, քննարկվող թեմաներ շատ կան, քննարկվող իրավիճակներ։ Այնուամենայնիվ կրկնեմ, ինչպես նախորդ հաղորդմանը ասացինք, անկախ նրանից ակումները կուղարկեն մեզ վիճարկումներ, բողոքարկումներ թե ոչ, մրցավարական կոմիտեն հատկապես Հայաստանի Պրեմիեր լիգայի բոլոր խաղերի դրվագները քննարկում է եւ անկախ նրանից կլինեն բողոք թե չի լինի բողոք, մեղավորները պատժվում են, որակազերկվում են մրցավարները եւ այլն։ Շատ բարի, այժմ անցնենք Արարատ Ալաշկերտ հանդիպմանը, հանդիպում, որտեղ միանգամից մի քանի դրվագ է առանձնանում, ավելացված ժամանակի հետ կապված։ Սա ավելացված ժամանակի ամենավերջն է, երբ Արարատ Արմենիան խփում է հաղթական գոլ, բայց մինչև այս էլ տեղի ունեցան մի քանի հետաքրքիր եւ ուշագրավ դրվագներ, երևի նախորդ տեսանյութով մենք ավելի լավ կհասկանանք, այնտեղ
Alashkert-ն է ավելացված ժամանակում դառնում գոլի հեղինակ, հետո կարծես գոլի տոնելու հետ կապված ժամանակը ձգվում է, հետո վնասվածք է լինում, սա գոլն է Alashkert-ի, որից հետո լինում է նաև վնասվածք, որոշակի դադար. Երկրորդ խաղակեսին փոխհատուցվել էր 6 րոպե ժամանակ, սակայն արդեն Արարատ Արմենիայի երկրորդ գոլը խփվում է, երբ որ 6 րոպեն արդեն լրացել է, մոտ 7 եւ 30, եթե չեմ սխալվում, այդ ժամանակում է խփվում գոլը, բայց նույն ավելացված ժամանակի ընթացքում Alashkert-ը ինչպես տեսակ դառնում է գոլի հեղինակ, որից հետո լինում է գոլի տոնումը, նույն գոլխփող խաղացողը խաղի վերջն է, արդեն բնականաբար հնարավոր է մկանային խնդիր, այո, այնտեղ վնասվածքի դերվագը կունենա, որոշ ժամանակով դրա պատճառով մի փոքր ուշ է վերսկսում խաղը, շատ քիչ, բայց լինում է, հետո լինում է նաև բախում է երկու խաղացողների գլխի վնասվածք, այստեղ գլխի վնասվածներին շատ ուշադիր է պետք լինել, որը մոտ երևի 1 րոպե, 1 րոպե ու կես նույնպես տևում է, այդ պատճառով մրցավարը պետք է փոխհատուցի ժամանակին, փոխհատուցի էլի կորսված ժամանակը, ու այդ պատճառով դարպասի գրավում արդեն Արարատ Արմենիայի լինում է 7 եւ 30 վայրկյանում ավելացած ամբողջությամբ տրամաբանության սահմաններում, կարելի ասել, եւ այժմ մրցավարները համաձայն խաղի կանոնների պետք է փոխհատուցեն կորսված ժամանակի համար, երբ որ լինում է բուժօգնություն խաղադաշտում կամ խաղացողի դուրս բերումը խաղադաշտից, ինչպես նաեւ արդեն նոր կանոնով նաեւ գոլի տոնման համար պետք է ավելացվի խաղերակ ժամանակ. Եթե լինում է արտակին միջամտություն կամ ինչ-որ պատճառով խաղը որոշակի ժամանակով դադարեցվում է կամ հնարավոր չէ արագ վերսկսել, եւս մեկ հանդիպում Շիրակ Արարատ Արմենիա հաղթական գոլ խփեց ավելացված ժամանակում ու կրկին կար X քանակությամբ ավելացված ժամանակ եւ Արարատ Արմենիան կրկին ավելացվել էր 6 րոպե եւ գոլը խփվում է 7-րդ րոպեի ավարտին։ Հիմա այս դրվագով մենք կարող ենք տեսնել, չգիտես ինչի, խաղադաշտում դարպասապահի մոտակայքում չկան լրացուցիչ գնդակներ, որոնք պետք է լինեն, որպեսի արագ վերսկսվի խաղը, դարպասապահը սպասում է, երբ իրեն կվերադարձնեն գնդակը, բնականաբար այն թիմը, որը ցանկանում է հաշվի մեջ առաջ անցնել կամ գոլ խփել, հաղթանակ տանել, նրանց համար այս վարկյանները շատ կարևոր են, բայց բացի երեխաների շուտ գնդակ չմատակարել, այստեղ էլ եղան, չէ՞, դաթարներ եղան, եղան ուղղակի այստեղ ոչ թե երեխաների շուտ մատակարել, այլ կոնկրետ պետք է դարպասի մոտակայքում պետք է լինի լրացուցիչ գնդակ, որպեսզի երբ որ խաղի գնդակը դուրս է գալիս ուժեղ հարվածից, հետո դուրս է գալիս խաղադաշտից, արագ հետ վերադարձնեն մեկ այլ գնդակ։ Այս տեսնում ենք, որ երկու իրավիճակում այս խաղի ժամանակ եղան նմանատիպ իրավիճակներ, երբ որ գնդակ չկար մոտակայքում, որի պատճառով խաղը բավականին ուշ վերսկսվեց, յուրաքանչյուրում մոտ 20-30 վայրկյան տևեց, մինչև գնդակը վերադարձվեց խաղադաշտ։ Այստեղ նույնպես տեսնում ենք, որ Շիրակի խաղացողը, ու խաղավերջները նույնպես մկանային խնդիրների պատճառով որոշակի ժամանակ դրա համար է ձգձգվում խաղը, իհարկե ինքը շատ երկար չի, ընդամենը 15 վայրկյան միգուցե, բայց համոզված եմ, որ մյուս թիմի համար դա բավականին երկար ժամանակ է, այո։ Եվ հետագայում տեսնում ենք, որ լինում է նաև պահ, երբ որ մրցավարը թույլ չի տալիս Արարատ Արմենիայի դարպասապային խաղը վերսկսել, քանի որ վար համակարգով աշխատող մրցավարները դրվագ էին ստուգում, նորից ըստ խաղի կանոնների եւ վար արձանագրության մրցավարները պետք է փոխհատուցեն այն ժամանակը, որը տրամադրվում է վար տեսադիտման կամ խաղադաշտի դիտման համար, որը դա կատարվել է նաև այս խաղին, եւ տեսնում ենք, որ խաղի արդեն ավելացված 7-րդ րոպեի ավարտին Արարատ Արմենիան դառնում է գոլի հեղինակ։ Եվս մեկ հանդիպում ունենք Նոա Արարատ խաղում, այս հանդիպ, այստեղ Արարատ Վան հանդիպման հետ երկու շատ նման դրվագներ են կարծես, այստեղ Նոայի հարձակվողը դուրս է գալիս հարվածում, մինչև այդ պաշտպանի հետ եղավ կոնտակտ, որտեղ սա բնականաբար աշնանային հատվածի հանդիպում է, որտեղ կարմիր քարտ է ցույց տալիս մրցավարը Արարատի պաշտպանին։ Ուրեմն սա, ինչպես դուք նշեցիք, աշնանային հատվածում տեղի ունեցած հանդիպումներից էր, սա այն սխալներից մեկն էր, որ նույնիսկ վար համակարգը չի կարողացել օգնել մրցավարին, ամբողջ աշխատանքն է սխալ եղել, եթե տեսնում եք,
Սև համազգեստով ֆուտբոլիստը, որը հարցակվողն է, գնդակին պետք է տիրապետեր եւ մենմենակ էր դուրս գալու դարպասապայի դիմաց. Սպիտակ վերնաշապիկով խաղացողը խախտում է կատարում, բայց դրանից հետո հարցակվողը արագ վեր է կենում եւ շարունակում է ընթացքը. Մրցավարը, եթե դուք տեսակ դրվագում, ցույց է տալիս առավելություն տալու սկզբունքը։ Այո։ Ուրեմն նմանատիպ իրավիճակներում, եթե ակնհայտ գոլից զրկելու դեպք է լինում եւ մրցավարը կիրառում է առավելություն տալու սկզբունքը, այլևս կարմիր քարտ չի թույլատրվում ցույց տալ։ Առավելագույնը, որ կարող է լինել, դա դեղին քարտն է, այսինքն նա շանսը տվել է հարցակվող թիմին, քանի որ նա ուներ տիրապետություն գնդակի եւ կարող էր գոլ խփել, բայց այստեղ գոլը չի խփվում։ Իսկ դերակատարում ուներ այն, որ պաշտպանը կարծես սայթակում է, նոր է գնում մրցակցի հարցակվողի հետ կոնտակտ։ Անկախ ամեն ինչից, եթե կատարվում է կարմիր քարտի խախտում, մրցավարներին խորհուրդ է տրվում ընդհանրապես առավելություն սկզբունքի կիրառումը չկատարել։ Չկատարել։ Այլ անմիջապես խաղը կանգնեցնել եւ ցույց տալ կարմիր քարտը։ Տվյալ իրավիճակում առավելություն սկզբունքը կիրառվեց, գոլը չխփվեց եւ խաղացողը պատժվեց կարմիր քարտով, որը չպետք է լիներ։ Առավելագույնը պետք է լիներ դեղին քարտ։ Եվս մեկ նմանատիպ դրվակ արդեն Արադ Վան խաղի հետ կապված։ Սա նույնպես աշնանային հատվածի խաղից է։ Այո, աշնանային հատվածի եւս մեկ հանդիպում, մոտավորապես նույն իրավիճակն է կարծես։ Այստեղ երկրորդ դեղին քարտ է տալիս մրցավարը, ցույց է տալիս մրցավարը խաղացողին, դիտելով դրվագի տեսակցությունը երևում է, որ այստեղ դեղին քարտի խախտում չի կատարվել եւ մրցավարը ուղակի պետք է նշանակեր ուղակի տուգանային հարված եւ եզրափակվեր դրանով։ Վառ համակարգը իրավունք չունի, վառ համակարգի մրցավարը իրավունք չունի միջամտելու այն դեպքերում, երբ որ որոշումը կապված է դեղին քարտի հետ։ Նույնիսկ եթե դա երկրորդ դեղին քարտն է, այդ պատճառով վառ մրցավարը չի կարողացել միջամտել եւ օգնություն ցույց տալ մրցավարին։ Անցնենք Փյունիկ Շիրակ հանդիպման, այստեղ երկու դրվագ եղավ, հնարավոր 11 մետրանոց ձեռքով խաղի հետ կապված, որտեղ 11 մետրանոց չի նշանակում, սա հավանաբար հենց այդ դրվագն է, մենք տեսնում ենք Փյունիկի գրոհը այժմ։ Իրականում մի քանի դրվագներով այսպես շատ բարդ էր գնահատական տալը, այդքան էլ ակնհայտ չէր կարհպում թե ոչ, բայց ի վերջո 11 մետրանոց չի նշանակում այս դրվագում։ Ձեր մեկնաբանությունը խնդրեմ։ Խաղը իրականում շատ բարդ եւ լարված խաղ էր։ Երբ որ ես ինքս դիտում էի խաղը եթերով, ինձ նույնպես թվաց, որ կար ձեռքով խաղի խախտում, սակայն երբ որ ես ինքը մրցավարը անմիջապես նշանակում է 11 մետրանոցը, սակայն վառ համակարգով աշխատող մրցավարներան հավիրում են տեսադիտման, որը նայելուց հետո մրցավարը փոխում է իր որոշումը եւ չեղարկում է 11 մետրանոցը։ Վառ համակարգի տեսակցությունները, եթե մենք դիտում ենք, հերվից մի փոքր կա տեսախցիկ, որը ցույց է տալիս, որ ընդհանրապես ձեռքի հետ դրան չի լինում։ Ուղղակի քանի որ մի փոքր որակը լավը չէ, շատ բարդ է հստակ որոշել ձեռքի հետ հպումը, բայց նույնիսկ այդ վատ պատկերով կարելի է տեսնել, որ ձեռքի հետ հպում չկար։ Այո։ Այս խաղում եւս մեկ դրվագ եղավ, գոլ խփեց Փյունիկը, բայց կանոնների խախտման պատճառով դարպասի գրավումը չարձանագրվեց։ Ի դեպ, առաջին հայացքից կար տպավորություն, որ դարպասապայի հետ պայքարում է կանոնների խախտումը, բայց հետո երևում է, որ պաշտպանի հետ օթային պայքար։ Դարպասապայի հետ պայքարում ոչ մի խախտում չի կատարվել, այլ գոլ 8 համար խաղացողը Փյունիկ, եթե տեսնում եք, թռիշկից առաջ նրա ձեռքերը արդեն մրցակցի մեջքին են, որով նա թույլ չի տալիս պաշտպանին պայքարել գնդակի համար։ Տվյալ իրավիճակում մրցավարը գտնվում է շատ լավ դիրքում, տեսնելով այդ ամենը, նա արդեն պատրաստ է արձանագրելու խախտումը, բայց քանի որ վառ արձանագրությունը պահանջում է, որպեսզի իրավիճակը ավարտվի, գնդակը երբ որ արդեն վտանգավոր գոտում չի լինի, միայն դրանից հետո մրցավարը կայացնի իր վերջնական որոշումը, քանի որ հավանական է, որ մրցավարը կարող է սխալվել եւ դրա պատճառով, եթե նա արագ սուլի չտար, այդ դեպքում նույնիսկ եթե գոլը ճիշտ խփվեր, մրցավարը չէր կարող այլևս արձանագրել դարպասի գրավումը։ Դրա համար նա մի փոքր սպասում է, երբ որ արդեն գնդակը
հատում է դարպասային գիծը, դրանից հետո նոր արձանագրում է խախտումը։ Վար մրցավարը ստուգելով տվյալ իրավիճակը, համակարծիք է եղել մրցավարի հետ, այդ պատճառով այլևս նրան տեսադիտման կանչելու կարիք չի եղել։ Նոա բկմա հանդիպման ընթացքում էլ կարծես նմանատիպ դերբ է եղա։ Նմանատիպ իրավիճակ, մենք մի քանի նմանատիպ իրավիճակներ ունեցել ենք, և սա ուղղակի 1-2 դրվակ կան, որպեսի համատականներ անցկացնենք Փյունիկ Շիրակ խաղի հետ կատարված դրվագի հետ, այստեղ նույնպես տեսնում ենք, որ Նոյեի հարձակվողը պայքարի ժամանակ գոլ խփելուց առաջ թիկունքից նույնպես թույլ չի տալիս մրցակցին պայքարելու գնդակի համար, կահերում ձեռքի աշխատանք կա, որի արդյունքում պաշտպան ուղղակի չի կարողանում պայքարել գնդակի համար։ Եվ նմանատիպ ևս մեկ դրվակ Նոա Վան, Նոայի մասնակցությամբ խաղերում են նմանատիպ դրվակները։ Դե դրվակներ շատ ենք ունեցել, կային էլ ուրիշ դրվակներ, որտեղ նմանատիպ որոշումներ են եղել մրցավարների կողմից, ուղղակի բոլորը իհարկե օրինակներ են, իհարկե։ Սա էլ նույն պատկերն է, չէ՞, կրկին։ Նույնն է, դարպասապահի հետ կրկին ոչ մի խախտում չի կատարվում, բայց եթե տեսնում ենք 14 համար հարձակվողը ցած կատարելուց առաջ կարող է թվալ, որ թեթև, բայց թռիշկի ժամանակ նույնիսկ այդպիսի թեթևը կարող է պաշտպանին թույլ չտալ նորմալ պայքարել գնդակի համար։ Շատ լավ, և վերջին դրվագը Ալաշկերտ Ուրարտու խաղում է արձանագրվել, հնարավոր կարմիր քարտ վերջին հույսի խաղտում, այստեղ Ուրարտուն շատ վտանգավոր հակագրող էր ձեռնարկում, սկզբում մրցավարը կարծես դեղին քարտ է ցույց տալիս, հետո փոխում է որոշումը։ Այո, այստեղ մենք հստակ տեսնում ենք, որ Ալաշկերտի խաղացողը խախտում է խաղի կանոնների Ուրարտուի հարձակվողի նկատմամբ, որը մենակ էր դուրս գալի դարպասապայի դիմաց, նմանատիպ իրավիճակում սա ակնհայտ գոլից զրկելու խախտում է, և խաղացողը պետք է պատժվեր կարմիր քարտով, տվյալ իրավիճակում մրցավարը սխալ է կողմնորոշվել նրա կարծիքով։ Մենակ դուրս չէր գալիս այդ պատճառով։ Այո, պաշտպանի մյուս պաշտպանի ներկայությունը, բայց տեսնում ենք, որ մյուս պաշտպանը գտնվում է ավելի հետ, և նա ոչ մի կերպ չէր կարող խանգարել հարձակվողին, հետևաբար պետք է կարմիր քարտով պատժվեր խաղացողը, ինչը ուղղվում է նորից վար համակարգի օգնությամբ, մրցավարը դիտելով տեսագրությունը իր կարծիքը փոխում է և ցույց է տալիս կարմիր քարտը։ Շատ շնորհակալություն, պարոն Ալաբերքյան, կրկին շատ հետաքրքիր ու բովանդակալի զրույցի համար, հուսանք ապագայում նմանատիպ դրվագները քիչ կլինեն, բայց հասկանալի է սրանք անբաժան են ֆուտբոլից։ Իհարկե, իհարկե, սա նույնպես գեղեցկացնում է ֆուտբոլը, առանց վիճարյուս դրվագների մեգուցե ֆուտբոլը հետաքրքրություն չունենա։ Եվս մեկ անգամ շատ շնորհակալ եմ։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, այս շաբաթվա համար պատրաստել ենք այսքանը, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ, և կքննարկենք հայկական ֆուտբոլում տեղի ունեցող կարևորագույն իրադարձությունները։